3 կայացավ մանկական Եվրատեսիլ 20-րդ հոբելյանական շոուն։ Ինչպես հայտնի է, այն կայացավ Երևանի Սրտում, Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Մեր մասնակիցն այս տարի գեղեցկուհի Նարեն էր, որն իր գեղեցիկ ելույթով պարզապես զարմացրեց հանդիսատեսին։ Հիանալի ձայնային տվյալով, գեղեցիկ պարային բեմադրությամբ և մեծ էներգետիկայով փոքրիկ աղջիկը գրավեց շատերի ուշադրությունը։ Նարեն զբաղեցրեց երկրորդ պատվավոր հորիզոնականը։ Այս թեմայի առնչությամբ մի մեկնաբանություն է հայտնվել համացանցում, որն է ներկայացնում ենք ձեզ։ Այն կատարել է Սիրիկ Գրիգորյան անուն ազգանունով համացանցային օգտատերը։ Այնտեղ մասնավորապես գրված էր. Ես ունեմ տեղեկություն, որ իրականում հաղթել է մեր Նարեն, բայց անթույլատրելի էր հաղթանակը նորից տալ նույն երկրին, ասված է գրառման մեջ, սակայն այլ պարզաբանում, թե որտեղից նման տեղեկատվություն այս օգտատերին հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։